հանկարծ նկատեցինք օդանավակայանում։ Հա, օդանավակայանում հանկարծ նկատեցինք Հայաստանում այդ Եվրոպայի, Եվրոմիության ներկայացուցիչին, այդ դեսպանին, պատվիրակության ղեկավարը, հա, պատվիրակության ղեկավարը։ Այդ պահին իհարկե տենց մի քիչ են որ սենց լիքը բագաժ կա ուղեղիդ մեջ, բայց չգիտես որը սենց դուրս հանես։ Անժելա Թովմասյանի հետ մոտեցանք ու տենց հարցեր տվեցինք էլի, ասենք գիտեք ինչի համար են ստեղ, դե ինքը հարցը տալիս էր, ես թարգմանում էի, ինչի համար են այս մարդիկ ստեղ հավաքել, դուք ասելու բան չունեք, որ այս բանը, այս բռնաճնշումների հետ կապված բան, նկարած էլ կա այդ բանը, ասաց մենք բան ենք, հետևում ենք, այն դիվանագիտական լեզուն էլի, մենք հետևում ենք, բայց ոչ մի դատապարտելի խոսք բնականաբար չասեց, որ հանկարծ Հայաստանի իշխանությունների հետ հարաբերությունները չփչացնի, որ Հայաստանին կարողանան օգտագործել Ռուսաստանի դեմ։ Մենք Հայաքվեով բազմաթիվ նամակներ ենք ուղարկել, թե ՄԱԿ, թե Եվրոխորհուրդ, թե Եվրոմիության, մի խոսքով այս տարբեր կառույցներին ու մի քանի անգամ, ընդ որում նաև դեսպանատներին, ու որևէ արձագանք չի եղել։ Ես 2018-ից առաջ աշխատել եմ տարբեր իրավապաշտպան կազմակերպություններում,